Սամվել Շահմուրադյան, խորհրդային տարիներին գրող, լրագրող, լիտերատուրների Արմենիա ամսագրի աշխատակից, 1988-ից Արցախյան շարժման սկզբից Շահմուրադյանը մասնակցում է հանրահավաքներին, Սումգայիթյան ողբերգությունից հետո հավաքում է ականատեսների վկայությունները, որոնք մինչև այսօր տեղային այդ ցեղասպանության ամենից տարածված ապացույցներն են։ Վերջապես մենք վերթաձորում ենք մեծ շնում առաջիններից մուտք է գործել Բերդաձոր, հենց Բերդաձորցիներից կազմված ջոկատը, ես այստեղ տեսնեմ ծանոթին լավ ընկերներին, Գագիկը, Լևոնը, Հիդրիսը, Հրաչը, ուրիշներ, մենք Զավենենց հայրական տանն ենք։ Ես նաև երկու խոսք եմ ուզում ավելացնել, որ այն 5 Բերդաձորցի հերոս տղաները, որոնք այժմ Բաքվի պատում են և դատապարտվել են մահապատժի, ես համոզված եմ, որ նրանք էլ կգա մի օր, որ ազատված արդեն այդ բանտից, կգան իրենց հարազատ գյուղ։ 1990 թվականին Սամվել Շահմուրադյանն ընտրվում է Գերագույն խորհրդի պատգամավոր։ Երեկ հայտարարվեց Հայաստանի Հանրապետության անկախությունը, դահլիճը լեփլեցուն էր, ոգևորությունը անսահման։ Ինձ թվաց, թե մեր նախնիների, հայոց մեծերի ոգիները այստեղ են, դահլիճում։ Թող որ Աստված օգնական կանգնի մեզ, հավերժ պահպանի մեր Հայաստանը, բայց բավական է, խոսքերը կեղծ են ու տկար, ոնց նկարագրես այդ պահը, անկարելի է, գրում է Շահմուրադյանն իր օրագրում, կարճ ժամանակ անց պատգամավոր որը կրկին ռազմաճակատում էր։ Շուշվա հպարտություն և պարծանք, Շուշվա խորհրդանիշ, Սուրբ ամենափրկիչ եկեղեցու, Ղազանչեցոս եկեղեցու գմբեթին դեռևս չի վերահաստատվել խաչը, բայց արդեն ծածանվում է Եռագույն դրոշը։ Եվ լրագրող էր և օպերատոր, անհրաժեշտության դեպքում զինվոր, Սամվել Շահմուրադյանի շնորհիվ են պահպանվել Շուշիի ու Լաչինի ազատագրման բացառիկ բազմաթիվ կադրեր։ Կորեսպոնդենտ, ո՞րն ես։ Աբրես, հաղթանակի կենաց, աստված։ Ոչ ջերնի, հաղթանակի կենացը։ Ռուդի կադր չի մտնեցլի։ Արավի երկուտանի, ավել հաճոյին, արավի ժամբի մեջ մտագոտ է մար, դուրդեր լաճակաշին, լաճակաշին կոգալխին, որ ես հայել աո մդիր գոտ է մար, Արագորեն կազմավորված հատուկ նշանակության արծիվ մահապարտներ գումարտակը, որին անդամագրվեց նաև Սամվել Շահմուրադյանը, մեկնելով Մարտակերտի ճեղքված ճակատ, մասնակցեց Վանքի, Չլդրանի, Վաղուհասի և Հարությունագոմերի պաշտպանական ու ազատագրական մարտերին և բեկումնային դեր ունեցավ Մարտակերտի ճակատի պաշտպանության ամրապնդման գործում։ Շատերն են զարմանում Շատերն են զարմանում, թե ինչու ադրբեջանցիները չեն պայթեցրել Շուշվա Ղազանչեցոս եկեղեցին։ Չեն պայթեցրել միայն մեկ պատճառով. Այստեղ եղել է զենքի և զինամթերքի մեծագույն պահեստը։ Երևի թե մտածել են, որ ազատամարտիկները չեն գնդակոծի եկեղեցին հայկական, և ահա դուք տեսնում եք Գրադ կայանքի հրթիռների մեծ պահեստը։ Այս հրթիռները հիմա մեր ազատամարտիկների ձեռքին են և կաշխատեն թշնամուդ են։ Վանք ենք վերադառնում երգով ու հաղթանակի համոզմունքով, ահա այսպես Գանձասարը արթնացնում է հոգին, ամրացնում այն։ Տղաների դեմքերը պայծառ են, մենք եղբայրներ ենք, առավոտյան 4-ին գնում ենք կռիվ, հաղթելու ենք, Վաղուհասի բարձունքի ճակատով կեղծ մարդ են լինելու, լավագույն ջոկատները այդ թվում մերը հարվածելու են թիկունքից, վաղը մենք հաղթելու ենք, գրում է Սամվել Շահմուրադյանն իր օրագրում, Վաղուհասի մարտում նա զոհվում է։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։